Շրջափակման պայմաններում Ասկերանում մակարոնի արտադրամաս է գործարկվել։ Մեկ ամսում նախատեսում են 4 տեսակի 15 տոննա մակարոնեղեն արտադրել իրացնել Արցախում։ Արտադրանքը համապատասխանում է մակարոնեղենի երկրորդ կարգի պետական ստանդարտին։ Դրանք պատրաստվում են ծորենի փափուկ տեսակից։ Արտադրամաս հիմնելու գաղափարը ծնվել է 2022-ի դեկտեմբերի 12-ից հետո, ասում է ընկերության տնօրեն Սամվել Բաբաջանյանը։ Լաչինի միջանցքի արգելափակումից օրեր անց խանութներում գրեթե պարեն չկար։ Դժվարություններ որպես այդպիսին կան, բայց դրանք հաղթահարելի են։ Հիմնականում ապրանքի ներմուծման խնդիր ունենք ալյուրի, որպեսզի արտադրանքը ժամանակին հասցնենք։ Իսկ մնացածը օրվա ընթացքում լուծվող դժվարությունների։ Արտադրամասն առայժմ 8 աշխատակից ունի։ Կանայք հիմնականում կշռում ու փաթեթավորում են արտադրանքը։ Մենակ խանգարում է հոսանքի անջատումները, որ մի քիչ երկարաձգվում է մեր աշխատանքը, բայց ընթացքում եթե հոսանք չի լինում, պարապ չենք նստում, էլի աշխատում ենք, կա աշխատանք, որ առանց հոսանքի է, հետո հոսանքից հետո մույս շարունակում ենք մեր նույն աշխատանքը։ Տիկին Սուսաննան որդու հետ աշխատում էր Լավաշի արտադրամասում, որը փակվել է։ Ուրախ է, որ երկուսով կրկին աշխատանք ունեն։ Գազերի պատճառով եղել մնացի կարած աշխատանք, երկու ամիսա տանում ենք։ Սարքավորումների և հոսքագծի բացակայությունը պայմանավորված է Լաչինի միջանցքի արգելափակմամբ, նշում է արտադրության պատասխանատուն հավելում, կարևորը թողարկում են առաջին անհրաժեշտության տեղական արտադրանք։ Նարեկ Սահակյան, Լուրեր, Արցախ։